2006 թվականից Լոռու մարզում ներդրված հատուկ դպրոցների և մանկատների բեռնաթափում ծրագրով մարզի 5 հատուկ դպրոցներ վերակազմավորվեցին կրթական այլ հաստատությունների։ 660 Լոռու մարզի և 260 Շիրակի հատուկ դպրոցների աշակերտները ինտեգրվեցին հանրակրթական ու ներառական հաստատություններում։ Միայն Վանաձորի թիվ 2 հատուկ դպրոցը մնաց գիշերային խնամքի կենտրոն 81 շահառուներով, որն էլ վերակազմավորվեց ցերեկային կենտրոնի։ Պատկերը ներկայացված է 2018-ի հունվարի 1-ի դրությամբ։ Արդեն 2018-ի սեպտեմբերին նախկին գիշերօթիկը, որն այլևս երեխայի և ընտանիքի աջակցության կենտրոն է, ուներ 73 շահառու։ Ցերեկային կենտրոնը արդեն նախատեսված է 100 երեխայի ցերեկային սոցիալ-հոգեբանական, սոցիալ-իրավական, սոցիալ-մանկավարժական աջակցության տրամադրման համար։ Գործունեության առարկան և նպատակը 3-ից 18 տարեկան, ուրեմն կյանքի դժվարին իրավիճակում հայտնված կամ կյանքի դժվարին իրավիճակում հայտնվելու վտանգի ներքո գտնվող ընտանիքների 3-ից 18 տարեկան երեխաների գիտական աջակցություն, աջակցություն հաշմանդամություն ունեցող երեխաներին և աջակցություն ընտանիքում բռնության ենթարկված անձանց։ Կենտրոնն այս պահին ունի 97 երեխա, ովքեր ստանում են սոցաշխատողի, մանկավարժի, հոգեբանի, հատուկ մանկավարժի և նեղ մանկավարժական այլ մասնագետների աջակցություն։ Հաճախում են նաև խմբակներ նկարչության, երկպար, հեծանվային և այլն։ Դպրոցահասակ երեխաներն այստեղ գալիս են դասերի ավարտից հետո, իսկ նախադպրոցական տարիքի շահառուները առավոտյան 10:30-ից մինչև 16:00։ 46-ը հատուկ կարիքով երեխաներ են, որոնցից 17-ը հաշմանդամություն ունեցող տարբեր խնդիրներով են երեխաները։ Իրենք ստանում են իհարկե առողջապահական այդպես աջակցություն, մենք չենք տրամադրում, մենք առաջնային բուժօգնությունն ենք ապահովում այդ պահին երեխային, եթե անհրաժեշտ է, և ըստ անհրաժեշտության կազմակերպում ուղղորդումներ առողջապահական մասով ընդամենը այսքանը։ Վերակազմակերպումից հետո փոփոխություն կրել է նաև շահառուների այսպես կոչված աշխարհագրությունը։ Նախկին մարզային նշանակություն ունեցող հաստատությունում մինչև այժմ հիմնական, արդեն ցերեկային խնամք ստացողները մարզկենտրոնից են։ Նպատակահարմարությունը դիտարկվի երեխաների գալու և ետ վերադառնալու, այսինքն նայած թե ինչ հեռավորությունից է երեխան գալիս և ետ վերադառնում։ Պատկերացեք, ժամը 3-ին երեխան ավարտում է դասերը և մինչև ժամը 7-ը այդ 4 ժամը իրան տրամադրված աջակցություն ստանալու համար։ Այնպես լինի, որ ամբողջ ժամանակի կեսը ինքը չանցկացնի ճանապարհին հոգներով ավելի։ Վերակազմակերպումից հետո սպասարկող հաստիկները դուրս են եկել, դրանք փոխարինվել են մասնագիտական հաստիկներով, սակայն այստեղ էլ խնդիրներ կան։ Հատուկ մանկավարժների կարիք ամեն դեպքում ունենք հենց հատուկ կարիքով երեխաների հետ աշխատանքի։ Օրինակ, մենք շուրջ 1 տարի փնտրում ենք օլիգոֆրենա մանկավարժ, որի կարիքը շատ ունենք։ Նախկինում հիմնականում աշխատում էինք հուզակամային ոլորտի և հաղորդակցման ոլորտների հետ։ Ներկայումս աշխատում ենք առանձնահատուկ կարիքներով, հատուկ կարիքներով երեխաների հետ ևս, աշխատում ենք ընտանիքի անդամների հետ ավելի ակտիվ և ավելի թերապևտիկ, ընտանեկան թերապիաներն ենք ավելացրել և հնարավորություն ունենք աշխատանքի արդյունքը տեսնել, խորհրդատվությունը ծնողին ապահովել, տարաբնույթ են մեր խնդիրները։ Եթե նախկինում ավելի շատ հանդիպում էինք սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներին, որովհետև ինքը կառույցը գիշերօթիկ էր, ներկայումս մենք ունենք բավականին ապահով ընտանիքների, սակայն երեխայի առողջական խնդիրներով երեխա ունեցող ընտանիքներին։ Վանաձորի մանկատան խոհարարը 20 տարի է աշխատում այստեղ, ասում է, որ գլխավոր նպատակը համով ուտելիք պատրաստելն է, երեխաների սիրելին տապակած կարտոֆիլն է, սակայն գործող ցանկին համապատասխան են խոհանոցում ուտեսներ պատրաստվում, երբեմն սակայն երեխաների ճաշակն էլ է հաշվի առնվում։ Ունեմ են բոլորով սուպը, մսով, տավարի մսով, երեխաներկան չեն ուտում, երեխաներկան ուտում են, ասեն ինչ չեն կարող ասել, թափ ենք էլի։ Երեխակա երկու երեխակով ուտում է, սիրով իրանց սիրած, ճաշերը մենք միշտ պատրաստվենք, ասել ձեզ։ Մի օր պամիդորով ձվածեղ, պանիրով, հա մի օր խտացած կատ, ասենք բրնձի շիլա կամ կատնով, երեխաներ շատ լավ ուտում ենք, կատնամթերքի ունենք, տվարոգ սմետան ունենք։
Վանաձորի մանկատան տնօրենը նշում է, որ վերակազմակերպման որևէ գործընթացի հաստատությունն այս պահին չի ենթարկվել, ավելացնում, որ ցուցում ու հանձնարական չունեն, չի ժխտում խոսակցությունը, բայց եւ այնպես նշում է, որ իրենք աշխատում են ըստ կանոնադրական ձևաչափի։ Վանաձորի մանկատունն այսօր խնամում է 0-ից 18 տարեկան 35 շահառուի։ Վերակազմակերպել ասելը մի քիչ գլոբալ իմաստ ունեցող երևույթ է, նայած թե ինչի է վերակազմակերպում, նայած թե ինքը իր տեսակապանական ինչ-որ իմաստի մեջ ինչ հաստատության կամ ինչ ծառայություններ պետք է մատուցի։ Ամեն դեպքում, երբ կունենանք հստակ պլան, կունենանք հստակ գործընթաց, այդ ժամանակ գոնե կարելի կլինի որոշակի կարծիք հայտնել, այս պայմանությամբ խուսափում եմ որևէ իմաստով կարծիք հայտնելուց, որովհետև չգիտեմ, թե ինչ իմաստին ենք խոսելու։ Ազգային վիճակագրական ծառայության տվյալների համաձայն 10 տարվա ընթացքում Հայաստանի պետական եւ ոչ պետական 8 մանկատներում երեխաների քանակը նվազել է շուրջ 27%-ով, 2016 թվականին կազմելով 810 երեխա։ Թվի նվազում ունի նաեւ Վանաձորի մանկատունը։ Ձեր նշած պիլոտային ծրագրին համապատասխան մեր շահառու երեխաներից արդեն երկու փուլային մակարդակով երեխաներ ընդգրկվել են այդ փոքր տան ծրագրի շրջանակներին, նաև ունեցել ենք խնամատար ընտանիք ուղեգրված, այսպես ասեմ, երեխաներ, նաև ունեցել ենք շրջանավարտ երեխաներ, տարբեր պատճառներով են այդ երեխաների թվականակը այս պայդրությամբ պակասել, ճիշտ ասեմ, եթե իմ սուբյեկտիվ կարծիքը ինչ-որ մեկը հարցնի, ես կասեմ, որ պահանջարկը, այսինքն պաշտպանվածության կարիքը շատ ավելի շատ երեխաներ ունեն։ Երբեմն լինում են իրավիճակներ, որ երեխան բռնության հիմքով նույնիսկ կենսաբանական ընտանիքի մեջ ունենում է բռնության ինչ-որ իրավիճակներում է հայտնվում, այդ իսկ պատճառով պաշտպանվածությունն էլ շատ կարևոր հանգամանք եմ դիտարկում, փոքր մանկանտների մասով կարծում եմ մասնագիտական այդ խումբը չկա, մնացած մասով նրանց աշխատանքի որակական գնահատականը ինձ իրավունք չեն վերապահում տալ։ Անկախ մանկատանսաների թվականակի փոփոխության այստեղ շاؤنակում են գործել արհեստների խմբակներ, որոնք նաև մանկատնից դուրս եկող արդեն չափահաս քաղաքացուն մասնագիտական որոշակի կարողություններ է տալիս։ Ես մեծ ուշադրություն եմ դրա վրա դարձում նամանանդ մեծերի հետ, երբ որ զբաղվում ենք, այ մենք տեսեք ունենք աշխատանքներ, շատ ցուցահանդեսներ ենք մասնակցում, վաճարքի ցուցահանդես, վաճարքներ նաև, իրանք շատ ոգևորվում են, երբ որ իրանց աշխատանքները նվիրում ենք կամ վաճառում ենք, եւ շուկայագիտություն աշխատում եմ իրանց հետ անպայման ուսումնասիրել հնարավորինս, ինչքան որ ես եմ հասկանում դա, որ վաղը իրանք կարողանան եւ նյութերը գնել եւ ինչ որ մի աշխատանք պատրաստել եւ դա վաճառել, այդ ամեն ինչը ինչքան հնարավոր է, ես դա իրանց բացատրում եմ, որ իրանք կարողանան այս պատերից դուրս գալուց իրանց կյանքը ինչ-որ մի կերպ դասավորելու, իրանց հացը վաստակել։ Հայաստանի հյուսիսային մեկ այլ մարզում, Շիրակում, գիշերօթիկ խնամքի հաստատություններն ու հատուկ դպրոցները վերակազմավորվելու են խնամքի այլ ծառայությունների։ Շիրակի մարզի 4 հատուկ հաստատություններում ավելի քան 250 երեխա կա։ Նրանց ընտանիքներ վերադարձնելու խնդիրը շատ բարդ է։ Շիրակի մարզպետարանի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Լիլիթ Գորգինյանի խոսքով, Շիրակի մարզի հաստատություններում խնամվող երեխաների կեսը, եթե վերադառնա ընտանիք, ապա նրանց կյանքն ու առողջությունը կվտանգվի, քանի որ անօթևանության խնդիր կա, նաև հակասոցիալական վարքագիծ դրսևորող ծնողներն են շատ։ Որքան է, որ մենք երկու ձեռքով կողմ ենք այս ծրագրի իրականացմանը, որքան է, որ հասկանում ենք, որ դա երեխայի իրավունքի լավագույն լուծումն է եւ պաշտպանությունը, բայց բախվում ենք այլ խնդիրների, այսինքն մեր հաստատություններում խնամող երեխաները պատահական չեն հայտնվել այդ հաստատություններում, եւ պետք է ցավով նշեմ, որ բացի սոցիալական կարիքի, այսինքն այն հանգամանքից, որ այդ ընտանիքները նպաստառու էին, կային նաև շատ այլ խնդիրներ ընտանիքում։ Հիմա 16 թվականից մինչ օրս
մենք հաստատություններից բեռնաթափման այդ ծրագիրը արել ենք, այսինքն բոլոր այն ընտանիքները, որտեղ եղել է ծնող երեխա հուզական կալուն կապ, որտեղ ինչ-որ այլ բաղադրիչներ հնարավոր է եղել մասնագիտական աջակցության կողմնորոշման միջոցով լուծել, ապա հիմնականում հասարակական կազմակերպությունների հետ ծերտ համագործակցության արդյունքում այդ խնդիրները լուծվել են և երեխաները վերադարձել են ընտանիք։ Լորին առաջիններից էր, որն անցավ վերնշված ծրագրերի պիլոտային կոչվող փուլով։ Լորու մարզն առաջիններից էր նաև, որն անցավ համընդհանուր ներառական կրթության, արդեն 2017-ից, չնայած մինչ այդ էլ մարզում կային ներառական կրթություն իրականացնող դպրոցներ։ Լորու մարզում շուրջ 10 տարի է, ինչ լիարժեք կյանք հասարակական կազմակերպությունը նախաձեռնում է ամառային ներառական ճամբարներ հաշմանդամություն ունեցող ու չունեցող երեխաների մասնակցությամբ։ Ճամբարականները Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքներից են, որոնցից 50% հաշմանդամություն ունեցող։ 2019 թվականին ամառային ներառական ճամբարը կունենա 8 հերթափոխ, յուրաքանչյուրը 50 երեխայի մասնակցությամբ։ Ընդհանուր առմամբ այս տարի իրենց ամառային հանգիստը կանցկացնեն շուրջ 400 երեխաներ։ Շիրակի մարզի Արթիկի հրապարակում Լորու մարզի ներառական ճամբար մեկնողներն են։ Տիկին Աննան Արթիկից է, աղջիկն ունի հնաշարժողական խնդիր, սովորում է 8-րդ դպրոցում։ Աղջկան մոտ լինելու համար մայրն աշխատանքի է տեղավորվել դպրոցի ճաշարանում։ Աշխատավարձը, սակայն իշ խոսքով ասած, կոպեկները, 12,000 դրամ, որով նույնիսկ չի կարողանում հոգալ աղջկա առողջական խնդիրները։ Շման է դիրամ է թերապիա է, մուզո թերապիա։ Եթե իսենք անբջար կենդրիկ տանում ստանում, ուակի է մի նարավորդի չունեն տանելու, ու այդ պատճարով մնակայրը հեն Ծավալով արդեն երկրորդ անգամ դստերն ուղարկում է Ստեփանավանի ներառական ճամբար, ասում են լավ է գոնե դակա, քանի որ Արթիկում նույնիսկ քայլելն է դժվար։ Շատ լավ տպավորություն նույնիսկ քերուզը գալ։ Հետո մի քանի օր առաջ մտքին գնացել ոչայի մրցույթի 5-րդ տեղն է։ Մինչ հաշմանդամություն ունեցող ու չունեցող երեխաները ներառվում են տարբեր փոփոխությունների մեջ, Հայաստանի հյուսիսի մի մարզում մասնագետների պակասի բաց նորակարգային խնդիր բերվում, իսկ մյուսում հնարավոր ռիսկերից խուսափելու ճանապարհներն են փնտրում։ Միևնույն ժամանակ ներառական կրթությունը դառնալով համընդհանուր, բոլորը սպասում են ժամանակին, հուսալով տարաբնույթ խնդիրների լուծմանը։ Անետ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ, Լորի, Շիրակ։